Հայ մայրիկի ուսերի վրա, Գայանե ջան, դրված է մեծ պատասխանատվություն, որովհետև ապագա տղամարդուն դաստիարակում է հենց մայրը, եւ ինչպիսի նա կլինի, ինչպիսի տղամարդ կդառնա, կախված է թե ինչպիսի իրեն կդաստիարակեն։ Եւ հենց դրանում է հայ մայրիկի իրական պարտականությունը, եթե կուզեք, որպեսզի վաղվա տղամարդը ճիշտ վերաբերվի իր կողքի կնոջը, մեծարի իրան, լինի ուշադիր, ուշադրությունով փայփայի եւ սիրի իր կնոջը, նա պետք է ճիշտ դաստիարակություն ստանա եւ հենց դրանով, ճիշտ դաստիարակելով մեր երեխաներին, մենք ցույց ենք տալիս մեր սերը դեպի մեր հայրենիք, մեր սերը դեպի մեր ապագան։ Եւ այդ ժամանակ էլ հենց այդ երիտասարդ աղջիկները կուզենան կազմել ընտանիքներ։ Եւ երկրորդ պատճառը, ինչու աղջիկները չեն ուզում կազմել ընտանիքներ այսօր, որովհետեւ աղջիկները այսօր մեր իրականությունում ավելի շատ են սովորում, ավելի շատ ձգտումներ ունեն, ավելի շատ են աշխատում եւ հասնում են բարձրունքների, իսկ տղամարդիկ մի քիչ ծույլիկ են, ցավոք սրտի, եւ այդպիսի ցանկություններ չունեն։ Դրա համար մենք պետք է դաստիարակենք մեր տղաներին, որպեսզի իրանք ունենան մեծ ցանկություններ եւ հասնեն բարձրունքների, ապացուցելով դրանով, որ մեր հայ ազգը ամենաուժեղն է, ամենահզորն է եւ ամենատաղանդավորն է։